Նախագահական կորտեժով Կրեմլի ոսկեզօծ սրահի շտապում 5-րդ անգամ Ռուսաստանի նախագահի պաշտոնում վերընտրված Վլադիմիր Պուտինը։ Մինչև կորտեժին հասնելը լրատվամիջոցների աչքից չի վրիպել Պուտինի արձագանքը, երբ տեսնում է իր նստավայրի պատերին փակցված նկարները։ Նկարների մեծ մասը նորություն է նույնիսկ նախագահի համար, միջանցքի ինտերիերով հատուկ են զբաղվել դիզայներները։ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին։ Կրեմլի մեծ պալատի Անդրեևյան դահլիճում նրան են սպասում Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, Մոսկվայում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարները։ Այնտեղ է նաև Ռուսաստանում Հայաստանի դեսպան Վաղարշակ Հարությունյանը, որևէ պետության առաջնորդ չի մասնակցել Պուտինի ինաուգուրացիային, ըստ պաշտոնական հաղորդագրության որևէ մեկին հրավեր չի եղել։ Ի դեպ, Մոսկվայում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին որոշ ժամանակով լքել է Ռուսաստանը, իսկ Բեռլինը Մոսկվայից հետ է կանչել իր դեսպան Գրաֆ Լամբսդորֆին հենց ինաուգուրացիայի նախորդ օրը։ Հավաքվասներին աջուձախ ողջունելով քայլում է 71-ամյա նախագահը մինչև ամբիոնին հասնելը։ Ամբիոնի մոտ էլ ձեռքը սահմանադրության կարմիր գրքի վրա Պուտինը երդվում է հավատարիմ մնալ Ռուսաստանի Դաշնության սահմանադրությանը, պահպանել իր երկրի անկախությունը, անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը և ռուս ժողովրդի շահերը հաջորդ 6 տարիների ընթացքում։ Клянусь при осуществлении полномочий президента Российской Федерации уважать и охранять права и свободы человека и гражданина. Երթումից հետո ըստ արարողակարգի հնչում է հիմնը, որից հետո Պուտինը դիմում է ժողովրդին, շնորհակալություն հայտնում 5-րդ անգամ իրեն նախագահի պաշտոնը վստահելու համար։ Պուտինը խոստանում է պատվով կրել իր ուսերին ծանրացած Ռուսաստանի հոգսերը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում վստահության և աջակցության համար։ Եվ այժմ դիմում եմ Ռուսաստանի յուրաքանչյուր քաղաքացու։ Ես հենց նոր արտասանեցի նախագահական երդման խոսքերը։ Դրանք խտացնում են պետության ղեկավարի բարձրագույն առաքելության էությունը, պաշտպանել Ռուսաստանը և ծառայել մեր ժողովրդին։ Ես գիտակցում եմ, որ սա հսկայական պատիվ է, պատասխանատվություն, սուրբ պարտականություն։ Հենց դրանով էր պայմանավորված իմ նախորդ տարիների աշխատանքի իմաստը ու բովանդակությունը։ Վստահեցնում եմ, որ ապագայում ինձ համար ամեն ինչից վեր կմնան Ռուսաստանի ժողովրդի շահերն ու անվտանգությունը։ Հենց այդ շահերն ու անվտանգությունը պաշտպանելու համար Պուտինը հայտարարում է, որ Ռուսաստանը պատրաստ է լեզու գտնել արևմուտքի հետ, բայց բանակցել անվտանգության և ռազմավարական կայունության հարցերի շուրջ։ Մենք չենք հրաժարվում արևմտյան պետությունների հետ երկխոսությունից, ընտրությունը իրենցն է, շարունակելու են Ռուսաստանի զարգացումը զսպելու փորձերը, ագրեսիվ քաղաքականությունը, տարիներ շարունակ մեր երկրի վրա գործադրվող ճնշումը, թե համագործակցության և խաղաղության ճանապարհ են փնտրելու։ Կրկնում եմ, հնարավոր է զրույց, այդ թվում անվտանգության և ռազմավարական կայունության հարցերի շուրջ, բայց ոչ թե ուժի դիրքերից, այլ առանց որևէ մեծամտության և անձնական բացառիկության։ Միայն հավասար պայմաններում, հարգելով միմյանց շահերը։ Երթմնակալության արարողության երկրորդ մասը մայր տաճարի հրապարակում է անցնում, որտեղ նախագահական գունդը հանձնվում է Ռուսաստանի նախագահի ենթակայությանը։ Товарищ президент Российской Федерации, президентский полк в честь вступления в должность президента Российской Федерации построен. Командир президентского полка полковник Сурайкин. Здравствуйте, товарищи! Պուտինը ողջունում է զինվորականներին, շնորհավորում գնդի կազմավորման 88-րդ տարեդարձի կապակցությամբ։ Այնուհետև Գերագույն գլխավոր հրամանատարը ձնախառն անձրևի տակ հետևում է ամբողջ արարողությանը։ Իսկ ամենավերջում Կրեմլի ավետման տաճարում Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը մատուցել է գոհաբանական աղոթք։ Ռուսաստանի նախագահը միայնակ է հետևել պատարակին։ И благословит благое намерение президента страны нашей Владимира Владимировича.
Հասմիկ Սերոբյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։